Abu Shimega video las yeti chas knas vor amerigan miatsyan nahantnere haygagan e Pari Luis Pari Luis, Sener inchpes vor gidek, ais shapatva mech Armenian Arts patkerasraha pidi nergayatsne Vasken Matyanin. Yev aisor im hyres e ink arvestakede Vasken Matyan, Pari Luis Vasken inchpes es? Lav Stepan. Vasken yegul mev jogortin nergayatsnenk te ov e Vasken Matyan. Ինչ կետն է վրա այսինքն նկարչական թե սկիզբ պետք է սկսենք Մարտը Վասկենը եւ հետո անցնենք ստեղծագործող Վասկենը Okay ես լիբանանեն քաղտած եմ ամերիկա եկած եմ հասած եմ 92-ին իմիգրեյտեր ազեմ իմիգրեյտին հայերեն ինչ է քաղտ քաղտած ես ոսի արդեն վարսաբես լիբանանի մեջ Եմ նախագծությունս ստացած եմ Թորոս Ռոստին Ակադեմիայի մեջ, համասկայինի Թորոս Ռոստին Ակադեմիայի մեջ։ Նկարչությունս սկսած եմ 1987-ին ծուսատրելու Լիբանանենը սկսա եւ հասա մինչեւ Ամերիկա, Ամերիկայի մեջ բավական ծուսատրություններ ըրաձեմ։ Ուրեմն Կալով Կորձիս կորզերս ընդհանրապես ջեոմետրիի վրա հիմնված են ջեոմետրիկալ գլորի երանգյունի եւ քարագոսին եղած է շեյպերը որ ես գարդայդվում իմ կորզերս անոնսմով ընդհանրապես ադոնք են որ փուն մեյն իշխող ֆորմեյշններն են կորզի մեջը սո ուրեմն բարձաբես եւ շուրջի բադահած աբրելագերբնիս ցանկերնիս որ գանցնի գոր ընդհանրապես ադոնք ներգայացած եմ իմ կորձերուս մեջը այսինքն գլիմայական փոփոխությունները ձուխերը նեղությունները մարդկանց բաները ընդհանրապես փունության բադահազները ադիգա գարդ այո մարդու ըրած անհարկությունները փունության հանդեպ եւ դարբեր ասնյութերն են որ գիշխե կորձերուս մեջը հետաքրական է որ ես քեզի արդեն 30 տարի է գտնանշնամ եւ դեսած եմ ինչպես այդ փոփոխությունը որ անցար ինչ որ գկծեիր եւ ուր հասար մարդ արվեստագետը միշտ ինքը գուսանե այսինքն որ ավելի լավի կամ դարբեր ծույլը այսօրվա ոճը որ ունիս որ բավական հետաքրական է եւ այդ ճապանիշները դուպերու գլորագի երանգյունի որ գստեղծես հետո մեջ արդեն բավական հստակ է որ բատկամ մգա ու դերենս երբ է սկսար այսինքն վերջին քանի դարիներով է սկսա դի Ասի the last այսինքն վերջին 15 տարվա ընթացքին 15-ը 17-ը տարվա ընթացքին մեջն է որ փոխվեցավ ժամանակին ֆիգուրատիվ գնագարեի ֆիգուրատիվ գնագարեի եւ երթալեն ընդհանրապես ֆիգուրը tour-ս եկավ գործերեն եւ սկսավ դառնալու geometrical formation-ներ բայց այն ժամանակ այն որ գնագարեի անհատները նորեն նույն ցեվով այսինքն ջեոգրաֆիկի ջեոմետրի անհատները ինչպես որ էական ինչպես որ այն անանք գնագարեի բայց շուրջի environment-ը եթե նայերն է ջեոմետրիկալ է բայց իշտե հիմա character-ը անցը մեջտեղ են դուրս եկավ եւ դուրս եկավ եւ հիմա միա տարագա ջեոմետրին սկսավ հարաճանալ եւ հիմա միա տարագա բայց հետաքրական է որ վաղվա ցուցանտեսին որոշ մի խումբ նկարներ կան որ մարտն է Մարտու Գերբարն է եւ շատ քերեսիկ ծովով ներգայացուցած է։ Սիարգի այստեղ հիմա թերջին ներգա աշխարհից մարտն է, որ Արաքոթյան եւ բանի մեջ գործված է իր հնարած իր քյուդերով եւ իր բաներ իր այսինքն political situation-ներով բաներով այս բաներով մեջ գործված անցն է, որ ընդհանրապես supersonic man ասելով ներգայացնեմ այդ image-ները, որ դեսար Ուրեմն բադ որ Ամերիկա եկար բադանի է իր կամ քիչ ավելի 23 դարեկան է այս ապերը գողեցի։ Եվ բավական ժամանակ առաջ էր այդ մեկը։ Ուր ցուցադրած ես քո կորձերդ։
ցուցադրած եմ տարբեր դեղեր, LA Art Center մեկա դեմը կար downtown Hong Kong ցուցադրեի, բավական երկու տարի իրենց հետ ցուցադրած եմ, Atkinsantin Downey Museum of Art Image Group Exhibition մեռած էինք, AGBU Art Center-ի մեջ մի քանի անգամներ ցուցահանդեսներ ըրած եմ, Rosling Gallery-ի մեջ ցուցահանդեսներ ըրած եմ, տարբեր ադեններու Բավական խմբային ցուցահանդեսներ ըրած եմ եւ նույն ադենա one man show-եր ըրած եմ, անձնական exhibition-եր ըրած եմ։ Եվ երակրական եւ նույնիսկ այդ դարիներու ընթացքում մարտիկը սկսան հետևել քեզի եւ հավաքել քո կորձերդ։ Այո։ Եվ այդ կորձերը անցյալին, այսինքն 15 տարի առաջ փորվին դարբեր ոճեր, հիմա փորվին դարբեր ոճը եւ միշտ մեջը դա բորդկումը գա բնության հարկանքի, բնության միջավայրի մարդու ան միջավայրը չի հարկելու հասկացողությունն է։ Այո, ինձ համար ամեն ինչ առաջ բնությունը գուկա, բնությունը պետք է հարկվի այսօր, ինչ որ ալլա պատճառները, բայց մարդ առառած անկան սպաղած է իր ակահությամբ եւ շրայլությամբ կորզածելու իր ստեղծած բաները, անհաշիվոր են կորզածելու եւ իր կրբաներու մասին մտածելու, այսինքն բնությունը դարձած է մարդուն արդեն անցյալը դարձած է եւ գաբրին կոր այսօր կոնկրետ անսկամ աշխարհի մեջ գաբրին կոր որ կոնկրետ չէ ստույգ հետո չեմ որ ինձին է կոնկրետ բան, այսինքն սիմենտի վերածված աշխարհ մնա որ բնութենական բաները երթալ են գբաքսին գոր օրը օր գբաքսի գոր, այսինքն եւ միշտ անշուշտ հիմա չենք որ գիտնանք արժեքը բնության, բայց աբակային, այսինքն երբ որ շատ քեշ օրերու մեջ մտնանք անադեմ մի դսկսենք գիտնալու ինչ է պատճառը։ Եվ որ արդեն անշուշտ երբ որ ուշը լամեն ինչ մարդ առած անադեն կանտրատարնա ինչ որ։ Իսկ ընդհանրապես արվեստագետները գսեն որ մուսաս եկավ եւ ստեղծագործեցի։ Չէ, մուսայի պրոբլեմ չունեմ ես, միշտ կստեղծագործեմ, քանի որ մուսաս գրնալալ 30 տարի առաջ գուկար գերտար, բայց հիմա այսինքն ավելի իրաբաշտ եմ, ավելի իրաբաշտ եմ ես, ավելի ինձի, այսինքն առանց նկարչությամ ես չեմ կարող օրը չլա որ անցնի, միշտ աշխատի աս ցերկես կնկարեմ։ Բարձաբես վերջին սածիսպես երբ որ փոխվեցա ես լման իմ բանս իմ երևակայությանս ցիկեցի, առանց մտածելու կսկսեմ կորզմը եւ գտարնա պատճառը, այսինքն անշուշտ մզիկ նույն մպամագլա ենթակի դակտուսյանս մեջ կսկսի մեծնալու եւ ադամի չի գերտա արդեն ինքնաբերաբար, հա, գստեղծվի եւ ատնագարի մեջ գերտա։ Այո։ Սո ընդառաջ անանգ են իմ կորձերս եւ նան ստապ կաշխատիմ ես։ Բաճարմը չի գա, այսինքն գեցնելու ինձի մուսա սպասելու կամ բանանելու, այսինքն միշտ կա։ Ընդառաջ գերբասի վրա բավական կորձեր ըրածես։ Այս ցուցանտեսը գդավի անտեն ելածե եւ այո, այս ցուցանտեսը նոր միքս տեխնիկ ստեղծած եմ, մասնավոր տեխնիկ մնա որ բոլորովին տարբեր է եւ ընդհանրապես դիմենշնելու ինչ ցավալ, ցավալներ, դիմենշնելու ցավալներու բաներու մեջ ստեղծված նկարներ են, սո ինչ որ աս տեխնիկը որ գործած եմ որ, այսինքն ասիկա լման ուղագի ինձի բաներած է հոգեգան կողնակություն գուտա, սո վերջին աս 3 դարվա մեջ միան աս գրուպն է որ աշխատիմ։ Մոտավորապես 200 հատ կորձեր ասեմ, որոնց մեն միան, այսինքն 49 հատն է, որ գծուցատրվի գորատ գալերիի մեջ, որ վաղ ցուցանտեսն է։ Իմիջով հատ գալերին իմ գալերիս են։ Ուրեմն սերներ, վաղը ուրբաթ եւ շաբաթ, իհարկե ուրբաթ ժամը 8-ին բացումն է, Armenian Arts Batkerasrane 1125 South Central Glendale քաղաքի մեջ, Չևիչեսի եւ Պալմերի մեջտեղն է, հրավիրված եք, բացումն է, իսկ շաբաթ երեգոյան գեսորեն եւ ժամը 5-ին մինչեւ ժամը 10-ը շաբաթը նորեն կմնակ այցելել եւ ականադես լալ Վասկեն Մատյանի ստեղծագործությունները եւ հետաքրական չափերու դուպերու գլորագի քարագուսի երանգյունի ներտաշնակցությունն է բաստարի վրա, որ գտեսնեք հիմա գարտեն, եւ նրանով իրականչուրը իր յուրահատուկ բատկամունի թեգուս հայկական եկեղեցին։ Իհարկե Վասկեն, հիմա շատ երբիցեմ որ այս կորձերում մեջ երևակայություն շատ կա եւ այդ չի համապատասխանի այսօրվա իրականության,
Չէ, սիմբոլիկլի ընդհանրապես սիմբոլները, սիմբոլները ստեղծած են, որ ժամանակի հետ կապված բաներ են, այսինքն անշուշտ դա իմ արտիստիկ ալֆաբետները են, որ կարող է թիմացի մարդը չհասկանա, դիգա, բայց այսինքն գրնանք բացադրել իրենց ինչ է, ինչ նպատակով դրված է։ Այդ դու ներկա պիտի լասած դեղ արդեն որ մարդը։ Բայց ընդհանրապես ինքը սիմբոլներու հետ կապված է եւ ներկա թարուս հետ քալող ժամանակակից, այսինքն արվեստ մնա որ գնեմ գոր արդեն։ Հհհ։ Սովորաբար իսկ եթե ասենք որ ամեն ինչ իր կակատնագետը պետք է ունենա, քու երազանքդ, քու ստեղծագործության կակատնագետը ինչ է։ Ես արդեն իմ կակատնագետս, իմ կորձերս են, այսինքն գնեմ որ կարևորան է, as long as այսինքն գամ կոյություն ունիմ, այո, իմ կորձս են, իմ ինձ համար կակատնագետը է դա, ատես ավելի, այսինքն շատ բան անշուշտ ցուցադրելն է շատ կարևոր բան է, որ ժողովրդին այդ գիստիմ իմ բաներս։ Իսկ գարձես որ հարաճիգային գնացեվը փոխվի։ Well, դե ինչև հիմա, այսինքն գրնամ ասել 3 անգամ փոխված է եւ ես փոփոխություններով շատ հետնեմ թեմը չեմ։ Հհհ։ Ես իրեն միշտ նորը լալ եւ հետեւիմ նորություններուն, նորություններով։ Բայց անշուշտ ոչ թե արվեստը խարտախելով եւ երթալ ուրիշ ափեր եւ ատեսագի նորություններ, բարձրապես կսիրեմ մնամ եւ նույնիսկ նույն մանրամասնություններով շարունակեմ իմ նորություններս։ Հհհ։ Անշուշտ միշտ as long as երկան ժամանակ կարճվի, այդ միշտ փոփոխություն պետք է ունենաս եւ ցանցրացուցիչ պետք է դառնաս։ Նույնանման պետք չէ։ Անշուշտ, ե, երբեք նույնանմանությունա չես տեսնել կորձերս մեջ։ Այո, իհարկե, բոլոր կորձերը մեկը միսից տարբեր է։ Ես հետեված եմ քեզի ավելի, ասենք երկար ժամանակի իրարու ծանոթ ենք եւ գիտեմ, որ բավական միջազգային արվեստի եւ միջազգային ստեղծագործողներում, ասին բավական մեծ բաշար ունի, ես մտածելակեր, ասին նույնիսկ հադուկ հանդիպած ես մարդկանց հետ, որ քեզի ավելի առաջ տանի մտածելակեր։ Ադուր մասին գուզեմ անդրադառնալ արևդրական ծանոթները ամիջավես հետ։ Ուրեմն սեներ Վասկե Մատյանն է հյուրս, վաղը ուրբաթ եւ հաջորդ օրը շաբաթ, մարտի 24-ին եւ 25-ին երեկոյան ժամ 8-ին ուրբաթ օրը բացումն է Վասկե Մատյանի ստեղծագործություններին Armenian Arts պատկերասրահի մեջ 1125 South Central Glendale California, մուտքը ազատ է։ Այս մեկը գուզեմ նորեն շեշտել, քանի միշտ մարդիկ կզանգահարեն եւ միշտ ինձ գարցեն, որ արդյոք պետք է մի բան վճարենք ներս մտնելու համար։ Սենել Armenian Arts պատկերասրահի թուրերը միշտ ազատ են եւ ծրի են։ Իսկ շաբաթ օրը գեսորեն յետ ժամը 5-ին սկսել մինչեւ երեկոյան ժամը 10-ը Tartial ցուցանտեսն են, նրանք ովքեր չեն գնար ուրբաթորը կա շաբաթորը կա։ Իսկ եթե որ գվերաթարնանք, կսկսենք հարցնել Վասկենին, թե որ մեդը բավորված է, որուն հետևած է եւ ինչու հայ ստեղծագործողը կարողացած է իր ինքնուրույն ոճը ստեղծել։ Փարի լույս։ Վայելեք կարուն ընկերության անարատ համեղ թթվասերը։ Կարունի Village Թումա պանիրը, կարունի Բրինձա Ֆետա պանիրը, կարունի Սունգունի պանիրը։ Եվ այժմ ներկայացնում ենք կարունի Գոուդա հալեցված պանիրների տեսականին։ Համեղ փափուկ պանիր ձեր ընտանիքի համար։ Կարուն, համեղության անուն։ Վարդան Ղրմեզյանը ունի 35 տարուց ավելի փորձառություն եւ ընկերության գործունեությունը ընդգրկում է Social Security SSI Medical Medicare խնամակալի աշխատանքի ընթացքում առաջացած մնայուն վնասվածքների փոխհատուցման ծառայությունների, ինչպես նաեւ դիմումների վերանայման եւ դատական լսումների միջնորդություններ։ Ընկերությունը առաջարկում է քափի ծրագրեր, նպաստներ եւ թոշակի օժանդակություն։ Քաղաքացիությունը պարտադիր չէ։ Մանրամասների համար զանգահարեք 818-957-2272 հեռախոսահամարով։ Առաջին անգամ Լոս Անջելեսում նոր ներկայացում բոլոր նրանց համար, ովքեր անտարբեր չեն Հայաստանի եւ հայության ապագայի հանդեպ։ Նոր տրագիկոմեդիա, որ մատնացությանում մեր այս վիճակի մեղավորներին եւ փրկության ճանապարհներ փնտրում։ Մայիսի 7-ին Pasadena City College սրահում Սիրով ապագայից կամ Mea Culpa 2 գլխավոր դերերում Հրանտ Թոխացյան, Սամսոն Ստեփանյան եւ ուրիշներ։ Տոմսերը գնեք նախորոք։
Սեներ ծրագրի առաջին մասը նվիրած եմ Վասկե Մատյանի ցուցահանդեսին, արդեն 3-րդ եւ 4-րդ հատվածով ես եւ դուք իրար հետ կզրուցենք, քանի հերախոսը այստեղ է։ Բայց այժմ իմ հյուրն է Վասկե Մատյան, որ ուրբաթ եւ շաբաթ հայկական արվեստի պատկերասրահի մեջ, Armenian Arts պատկերասրահի մեջ մի ցուցադրի իմ նոր ստեղծագործությունները։ Վասկեն, լինելով Լիբանան ծնած եւ Լիբանանի ստեղծագործող այդ որոշ անհատներ կան, որ այսօր միջազգային չափանիշ ունեցած են հայեր, եւ հետեված ես իրենց, գիտեմ, միշտ տեսած ենք նկարները, իրենց հետ հանդիպած ես, խոսած ես եւ նույնիսկ ճամփորդած ես, որ հետեվիս իրենց եւ ավելի ովքեր են քուվրա մանկության ժամանակ քուվրա աստեղություն ունեցողները։ Լիբանան ինչպես որ գիտես շատ դայվերս քաղաք մեղած է, մանավանդ արվեստագետներով գոմե։ Լիբանանեն այսօր ամենամեծ հայ արտիստը, որ այսօր աշխարհի ամենամեծ օքշն հաուսերի մեջ որ գծախվի, Փոլ Գիրագոսյանը կար, որ Լիբանանի ամենամեծ արտիստներից մեկն էր։ Հիմա աշխարհի, այսինքն արաբական աշխարհ կներկայացնող արտիստերն ամենամեծ մեկն է, որ շատ մտերիմ է դա Լիբանան, այսինքն մենք, ես ընդհանրապես իմ դարերից մարդոց ես շատ եղած չեմ, ընդհանրապես ինձ մեծ ավելի արվեստագետներու հետ, բաներու հետ ավելի շփված եմ։ Հատորը մարգյանքս ավելի արագ ընթացած է արվեստի աշխարհի մեջ, ավելի բանկիցած եմ։ Ատկեց հետո ես եկած եմ ոս Ամերիկա, Ամերիկայի մեջ ծանոթացած եմ Մեքսիկոյի եւ Պերուի ամենամեծ արտիստները, որ մեկը դա Խոզե Լուիս Քուևասն է եւ միշտ Ֆերնանդո դե Սիզլո, ասոնք համաշխարհային դեմքեր են լատին արտի մեջ, ամբողջ աշխարհի տանկարաններ։ Ինձ հետևից իրենց գբրբդես եւ գուզես ապա։ Ես ընդառաջ Ֆրանսայինը օրնագեմար Ժանսեմին հետ է շատ մտերի եղած եմ եւ իր վրա դոկումենտարի երած եմ Ժանսեմին վրա։ Իմ ամենասիրած արտիստներից մեկն էր, որ մահացավ ասկեց 2 տարի առաջ։ Նույն անեն ասադուրը գա, որ նորեն իմ սիրած արտիստներից մեկն է։ Ասոնց բզդիկ տարեկան գեդեվե եւ դարիներ հետո իրենց ընկերները ինգերը դարձա։ Եվ գգարձես, որ իրենք ասեցություն ունին քո ստեղծագործության վրա։ Գրնա լալ բզդիկ բաներով ասեցություններ եղած են, բայց ժամանակի ընթացքին անշուշտ փոխված են, սկիզբներն են այդ ասեցությունը, հետո էվոլյուշնի մեջ կլաս կփոխվի, սա բաներ ամբողջ փոփոխություն գուկա գյանքի մեջ եւ նույն բանը չի մնարալ գերտանանում։ Հետաքրականը գիտեք ո՞ր է, որ մեր մանկության ժամանակ մենք ոչ Facebook ունեինք, ոչ Instagram ունեինք։ Ինձ համար քիրքն էր ամենն զորավոր զենքը, այսինքն քիտնալու արվեստի մասին, եւ մինչեւ այսօր ես շատ մեծ կրատարան ունեմ, որ այսինքն very այսինքն բավական հարուստ է, carefully մտածված հավաքված քիրքեր ունեմ, որ բավական հարուստ է արվեստի գոմը, այսինքն բայց ունեմ նույնիսկ դերմի երտալու, այսինքն իմ կրատարանս իմ աշխարհը սեղած ես սկիզբեն։ Քիչ մե you can tell me I'm old fashioned when it comes to գրնասսել հին մտածելագեր, մտածելագեր ունիմ, քանի որ հայրս է բանաստեղծը, ասել քիրք հավաքած է, քիրք սիրած է, ես նույն տնավորություն ունեցած եմ գրեթե։ Այս բոլորին եթե ցուն ընդհանրապես արվեստ հավաքող ես, նույն անդենա գհավաքեմ արվեստը, հավաքեմ իմ collection-ը, այսինքն իմ հավաքան ականադես եղած եմ լավ կորձերով, որ ցուն հետեված ես եւ հավաքած ես, եւ մեջը նույնիսկ Հայաստանի մեծերից եւ Սփյուռքի հայ ստեղծագործներն բավական եւ ոչ հայ ստեղծագործներ են։ Այդ ցերը ու դերեն ու կա։ Ընդհանրապես մարդիկ կտեսնես, որ իրենք կստեղծագործեն, բայց չեն հավաքել ուրիշներինը։ Այո։ Կուբարակայի քիչ մի իգո կա այնտեղ, բայց ես ավելի ես անշուշտ իմ արտես զատ կսիրեմ հավաքել ուրիշին արտն, անշուշտ եւ միշտ ցուցանտեսներին սիրած բամ եղած են դեպի վրա առած եմ։ Այդ փնավորությունը եկած է, ես գալերի մեջ աշխատեի, որ գալերին դերը շատ մարդ մներ, որ այսինքն ճիշտ, այսինքն մեգներ, որ պետք է դիսկավերն էի յանքիս մեջը։ Սա նա մեգներ, Էդի Բադրյան ու մարդ մներ։ Սա smart ինձ միշտ knowledge գուտար, քիրք գուտար, բան գուտար, ասի տիդեանի երե, անի երե, աս արվեստակե դա, ան արվեստակե դա, ասանգով սկսա, այսինքն հետո իր collection-ը գտի դե, ինքը մեծ գալերի owner էր եւ ինքը մեծ սպաներ գծուցած։ Եվ ասելի բանի մեջ։ Փոլ Գիրագոսյան իր գալերիի մեջ ծանոթացած եմ, անշուշտ, եւ Բերնար Բիֆե ծուցած է, Ժանսեն ծուցած է, Դորնի ծուցած է, մեծ միջազգային դեմքեր ծուցած է Լիբանանի մեջ 70-ական թվականներում վերջերը։ So քիչ մանդերեն at Martena քիչ մը սունդ մը ստացած եմ իբրև հավաքելու բաները, սոնդերեն եկած է։ Եվ առաջին գործերս մեկը, որ հավաքած եմ, եղած է Փոլ Գիրագոսյան, որ հիմա այսօր օքշն հաուսերի մեջ արդեն մեծ-մեծ գիներով գծախվի։ Այո։ Այսինքն
Ուրեմն քո առաջին դպավորությունը ընդհանրապես Փոլ Գիրագոսյանի Well, մեր երկրի մեջը Փոլներ, Քարզուն գիշվեր, Ժանսեմը գիշվեր, Փոլ Գիրագոսյանը գիշվեր, Ասադուրը գիշվեր եւ դարբեր ուրիշ մի քանի արտիստներ, անշուշտ լիբանանցիներ նա գային։ Այո։ Արաբ լիբանանցի շատ լավ արվեստագետներ գային, լիբանանցի արաբ։ Այո։ Արվեստագետներ գային։ Այսինքն լիբանանը շատ այս գրնամ ասել մոդեռն արվեստի գոմեն շատ հարուստ հիստրիմ ունեցած է եւ այսօր գրնամ ասել համաշխարային օքշն հաուսերում այդ սատպիզի եւ քրիստիզի մեջ մեծ քիներ գբերեն այդ մարտիկները իմ ադեմվատ արտիստներս որ ժամանակին ես տեսած եմ իրենց այցելած եմ այսինքն հիմա մահացած կացած են մարտիկը 90-ական թվականներուն բայց հիմա արդեն մեծ քիներու շուրջ կձախվեն այդ մարտոց գործերը միշտ լիբանանը բան եղած է արվեստի գոմեն շատ հարուստ եղած է ոչ միայն ասկան բադրազմեն հետո 17 դարվա բադրազմեն հետո հսկայական տանկարաններ գշին լիբանանի մեջ անցաները ականանդես եղա YouTube-ի վրա որ նույնիսկ ասադուրին ցուցանտեսն է որ նոր գարուսված տանկարանի մեջը բացում է ասադուրի գործերով շենք մեքենաներ բացում անովերին հետագայական է որ մենք հայերս ընդհանրապես մանավանդ որ հիմա Հոս Անջելեսի մեջ հավաքված ենք միշտ այդ դպավորության մեջ ենք որ Հայաստանն է մշակույթի հայկական ոչ պայման չէ Հայաստանը էլա հիմա նայ գախումն ինչ տեսակ արվեստ է եթե հայ լեզվի հետ կապված են այո հայերն են բայց նկարչության հետ կապված են նկարչությունը մարդոց աչքով կտեսնեն եւ ամենուն կպատկանի նկարչությունը եւ մյուզիկը։ Աս արվեստի երկու աս մարզերը բայց ոչեր կան որ գրնաս մեջը անշուշտ մեջը պատկանելացնել ասկայնության։ Այո, թունքո ասկայնականություն գրնաս աս Արամ Խաչատուրյանի մեջ մարդը որ օրնակամար ամբողջ Գովգասը կներգայացնի իր մյուզիկի մեջը։ Քիչ մնա հայկականություն կա մեջը, քիչ մնա Գովգասյան մյուզիկ կա։ Անշուշտ շատ կարևոր է այդ բաները, բայց արվեստը պետք է միշտ գիսվիս ամբողջ աշխարհին հետ, ոչ թե միայն ինքսինքը լիմիտ սահմանափակել եւ միայն հայկականը լարգամ միայն հայերուն ցուցադրել։ Արվեստը կպատկանի ամեն ժողովուրդներու եւ այսօր ամբողջ ժողովուրդներու իրար մոդենալու բանը արվեստը եղած։ Հիմա դուք քեզի կներգացնես իբր հայ արվեստագետ թե բարձրես արվեստագետ ես։ Վեր ցակումով հայ արվեստագետ եմ։ Բայց իմ կորձս, այսինքն, ընդանուր աշխարհին հետ կապված է։ Այո։ Մասնավորապես սահմանապակված հայկական կորձը չէ որ աշխատիմ, բայց ես անցս հայ ցակում ունիմ, այսինքն։ Ուրեմն հբարձ քո հայկականությամբ եւ քո յուրահատուկ ինչ որ եմ ադիգայեմ, ատկեցավելի, այսինքն չեմ ուզեր ուրիշ փամը ըլլամ։ Ուրիշ մարդիկ օրնակ ցկտին ուրիշ բաներ ուզեր, օդարա մոլ դառնալ չեմ գիտե ինչ, ես անանք բաներ չունեմ։ Հետաքրական է։ Հետաքրական է, դարբեր արվեստագետ ես։ Ուրեմն սենյեր նորեն ցեզի հիշեցնեմ, որ վաղը Երեգոյան, ուրբաթ Երեգոյան եւ շաբաթ Երեգոյան Armenian Arts պատկերասրահի մեջ դեպի ունա Վասկե Մատյանի ստեղծագործությունները։ Եկեք, դեսեք, վայելեցեք եւ ինչու՞ չէ, եթե կհավանեք, կգնանք ամայման նյութականով փոխարինենք։ Ցեզի դուք նյութականը գուտակ Armenian Arts Arvestasra, Batkerasra, Tsezik dramatri այդ նկարները եւ ինչպես որ գիտեք, այդ ասկը, որ իր մշակույթը չի գնար ներկայացնել եւ չի գնար նյութականի համապատասխան չափանիշ տալ, չի գնար կոյադևել։ Ո՞նց չափ կարեւոր է նյութականը ստեղծագործող անհատի համար։ Անշուշտ վերջերս նյութաբաշտ աշխարհի մեջ գաբրինք, որ ամեն ինչը նյութի շուրջ կդառնա, այսինքն այդ նյութը չլինի ինչպես պիտի, այսինքն թիմանաս եւ թիմատրես։ Շատ կարեւոր բան է անշուշտ, բարձաբես մարդիկ իրեն կորձին համեմատ պետք է վարչադրվին եւ վճարվին, այսինքն ադի այսինքն գենտանի իրականություն մնա, որ պետք է ամեն մարդ քիտնա առանց ըսվելու իրենց։ Իսկ քո փորձառությամբ ես ունեմ բավական շղթական գեցված կունեմ հային, որ արվեստ կնահատի, այսինքն քանագով շատ քիչ ենք մեր հայերը, որ իսկ քո գարձիկը ինչ է, հայերը արվեստ սիրող մարդիկ են, մեկ, երկրորդ արդյոք նյութականով կնահատող մարդիկ են կամ ոչ։ Օկեյ, քեզի գրնամ ասել ադիգա շատ կարևոր բան մը գա, որ այսօր մեր դբրոսներում մեջը, այսինքն լուրջ արվեստի տասի մոդեցումներ բաներ չի գա, այսօր ամբողջ աշխարհի ամենեն լավ դպրոցներում մեջը ամենեն լավ արվեստագետներ, շատ մեծ արվեստագետներ, այսինքն գուկան գտասախոսեն եւ արվեստի մասին բան գուտա, մեր հայերու մեջ ադիգա շատ չեմ տեսած, ադոր համար հայերը իրենց սննդի մեջ բագաս է արվեստը։ Ուրիշ բաներու ցկտում ունին, աս նյութաբաշտական աս աշխարհի մեջ են ավելի արարգաներ, ադիգա գապչունի, ադի մարզ մնե որ գնդրեգոր ինքը։ Բայց ուրիշ բաներ քնելու մեջ, բաներու մեջ, ասենք այսինքն հակուստեղեններու բաներու մատերիալիստիկ
ամբետք բաներու մեջ ավելի սուզված է ժողովուրդը, քան թե կարևոր արվեստի եւ բանի աշխարհի մեջ, այսօր ամբողջ western world-ը արդ հավաքող եղած է, աշխարհի ամենը մեծ անունները, մեծ մարտիկները ամենը արդ հավաքող եղած է։ Այո, եւ ինքը ասքն է, որ գարժեկավոր եւ ստեղծագործել պարտական է։ Ինքը երբեք, այսինքն մենք այսօր մեր գլենդենի մեջ եթե նայես, օրինակ, ընդանիքներ կան, որ 7000 դոլար կվճարեն մեկ բայսակի կամ 15000 դոլար կվճարեն մեկ բայսակի։ Կամ այդ ես միշտ կսեմ գոշիկները, որ եթեվ գարմիր հետույքի քույն ունին, ադորը ասենք թե 5000, 7000, 8000 կվճարեն, բայց դա նույն մարդը, եւ որ գուկա արվեստի կորձիմը, գմտածի երկու անգամ։ Այո, եթե 500 դոլար եկամ 1000 դոլար։ Այո, դես ադակ մարտիկ շատ կա քո հետ, ընդ շփախտապար։ Ինչպես կնա բալի մեջ նայսնե, այդ տեսակը որ գխոսեր, որ հիմա գրեթե ամենը իրար գնման, նույն բայսակները, նույն ատմոսֆերը, նույն օթոները, նույն գոշիկները կհակվին։ Այո։ Այսօր ադոր համար փոփոխությունա չի գա գյանկերնու մեջը եւ բարձրաբես ստերեոթայպ մտածած են ադոմ։ Այո։ Դարունակ է, չէ՞, եւ մեր ասկը որ բավականը ստեղծագործողներ ունին, բայց եթե այսօր օրինակ միջազգային չափանի շովնայինք, հայ ստեղծագործողը բացի ասենք թե մեխանիզմը աչք արժեք չունին։ Ներ, այդ մեխանիզմերն ընդհանրապես նորեն իրավ չեն։ Այսինքն այդ մեխանիզմերը ավելի այդ մեկադ ունի ենսելով ինքնագուզե ունենալ։ Բարձրապես ինչ կսեմ, pretentious pretending, որ այդ բանի մեջն է, ինչ դասանք, unique բանը չեն ունեցած մեր ժողովուրդը, եթե ուշադրությամբ նայես նա մոդից։ Բայց չեմ իրեր, նորեն իրենց գիտնալիքն է, իրենց Հայաստանի ստեղծագործողներ են։ Այսինքն այդ մեծերը, որ ունեցած են, որոնք կուվրադ աստեցություն ունեն։ Սա ձենք ամ որոնց սիրած ես հետևել։ Աստեցություն չէ, բայց սիրած եմ անշուշտ։ Երևանտ քոչար շատ կսիրեմ ես։ Հհհ։ Որ գրնամ ասել մեր հայրուն ամենը լավ արտիստները մեկ է եղած։ Այո։ Երևանտ քոչարեն դո գրնամ ասել Մինասը կսիրեմ։ Հհհ։ Անգեց առաջվա օրնակ համար հիներեն Վարդգես Սուրենյանց կլասիկ պիրիեդը շատ կսիրեմ, քանի որ մեր կլասիկ պերիոդը շատ կարևոր է։ Այո։ Պետք է գիտնանք որտեղեն սկսած է մեր արտը։ Օրինակ համար ասմարտիկ, այո, western աշխարհին հետ գաբեր ունեցած են, բայց նորեն եղած են այդ ժամանակի մեջ, որ կարևոր ժամանակ էր, եւ այդ ժամանակ ադիկը բան չէր, եւ ադի դված են այդ մարտիկը։ Այո։ Օրինակ համար Սուրենյանցը գա, Մախոխյանը գա, օրինակ Այվազովսկին գա, ասոն ամենա սիրած եմ ես, հին կլասիկ մեր արվեստագետներ շատ լավ արվեստագետներ եղած են։ Շնորհակալություն Վասկեն, արդեն ժամը հասավ այս հատվածի ավարտին։ Սեյներ, արևելական ծանոթությունների հետ կվերաթարեմ եւ արդեն կսկսեմ ցեզի հետ զրուցել եւ նորեն արվեստի մասին մի դեռ, որ եթե մենք հայերս նյութականով չարժեքավորենք արվեստը, ուրիշ ոչ ոք չի արժեքավորի, եւ ընդհանրապես միշտ մենք ոչխարների նման կսկսենք ուրախանալ եւ որ դեսնենք օդարը հայկական արվեստի նյութականով արժեքավոր է եւ գարձելով որ այդ է չափանիշը։ Իհարկե, եթե մենք սկսենք արժեքավորել, մենք կդառնանք չափանիշը։ Արևելական ծանոթությունները անմիջապես հետ կվերաթանամ եւ կսկսեմ ձեր զանգերը ընդունել, քանի որ ես եւ դուք մինակ պիտենք։ Փարի լույս։ Սա սովորական պանիր չէ, այլ համեղ ավանդույթ, որն ունի անարատության զարմանալի համ, Ars Feta, համեղ փափուկ պանիր։ Այն պատրաստված է Գերմանիայում միջերկրական ծովի ժողովրդների հնագույն ավանդույթներով, 100%-անոց մաքուր, թարմ կաթից և չի պարունակում որևէ արհեստական հորմոն։ Որակյալ պանիր ձեր ընտանիքի և հարազատների համար։ Ars Feta, հին աշխարհի սքանչելի որակ։ Ռուսական էստրադայի գերաստղ երգահան Լեոնիդ Ագուտինի միակ համերգը Լոս Անջելեսում, մասնակցությամբ Ռուսաստանի լավագույն երգիչների՝ Մարգարիտա Պոզոյան, Արթուր Բեստ, Քսանա Սերգենկո, Արմեն Աբջան, մայիսի 21-ին աշխարհահռչակ Dolby համերգասրահում, Ռուսաստանի ամենահայտնի ձայները մեկ բեմի վրա միայն մեկ համերգում։ Տոմսերի համար զանգահարել 818-265-0506 կամ այցելեք ticketmiket.com։ Ապրիլի 4-ին տեղի կունենա Glendale-ի քաղաքային ընտրությունները։ Glendale-ի եւ La Crescenta-ի հայդատի անձնախմբերը կոչ են անում քվեարկել։ Glendale-ի քաղաքային խորհրդի 3 տեղերից 2-ի համար ընտրել Զարե Սինանյանին եւ Արանա Ջարյանին։ Օրինագից Էլին քվեարկել այո։ Մասնակցենք ապրիլի 4-ի ընտրություններին, հզորացնենք մեր համայնքը։ Ավելյալ տեղեկությունների կամ օգնության համար զանգահարեք
Սեներ արդեն Facebook-ի վրա հարցում մգա, որ գարցնեն, որ աճյոք մենք պետք չէ վայլենք այդ առարգայական բաները, քանի որ մենք աշխատենք եւ նյութական ունենք եւ գտնանք անունք առնել։ Հարցը ադիգա չէ, հարցը այն է, որ արդյոք կարող ենք մենք նույն ճափանիշով հայկական արվեստի գործերը արժեքավորենք, ինչպես որ արժեքավորենք Louis Vuitton-ի բայսակը, որ դիգնոցիդ համար պետք է առնես, թե ոչ գինի գդ քիշերը քեզի հետ պիտի չի բարգի անգողինի մեջը։ Գիտեք, այդ բորնիգուչյան ճափանիշները կան։ Հարցում ավելի ադիգա է։ Արդյոք երբ հայը պիտ կարողանա գենա եւ ասե որ ես պատրաստ եմ նորաստեղծ հայ ստեղծագործողի գդավին կամ լուսանգարին դալ 4000, 5000, 6000, 7000 դոլար եւ այդ է ժամանակը, որ հայկական արվեստը կսկսի հասնել միջազգային ճափանիշի, որ օրինակի համար քիչ աչք խոսենք Փոլ Գիրագոսյանի մասին։ Ես շատ լավ գիշեմ Փոլ Գիրագոսյանի ցուցահանդեսը Բեշկետուրյան գետրոնի մեջը Լոս Անջելես ասկե մոտավորապես 30 տարի առաջ, որտեղ 100 դոլարի գվաճարվեր Փոլ Գիրագոսյանի յուղաներգերը։ Այսօր այդ իրականչուր յուղաներգները արդեն 30, 25, 30, 40 հազար դոլար է իրականչուր յուղաներգը, իսկ գդավները արդեն 80 հազար, 100 հազար, 30 300 000, 600 000-ի, իսկ մեկը արդեն վաճառված է 600 000-ի։ Իհարկե, հայերը չեն ասի գնողը։ Բայց մենք ագրնանք ներ, չէ՞։ Չէ՞ որ որ շուգայական հասկացողությունը, նայեցեք, այսօր եւ որ հարսանյա ծրահ գերտակ, ոչ որ ներսը տրամ ծախսված է քերեցի գորեն, թուք պատրաստ եք նույն այդ բնագին ավելի շատ փող ծախսելու։ Քանի որ հայերը շատ լավ գիտեն ստամոքսի մշակույթը, ուրեմն եթե որ ոյ մեկ գդավի, ոյ մեկ ստեղծագործության արվեստի, եւ որ հայը արդեն վճարի 5000-ը, 6000-ը, 7000-ը, արդեն կսկսի մրցակցություն եւ մարդիկ կսկսին ավելի բահանջել, եւ այդ ժամանակ է որ հայկական մշակույթը արվեստի բարակային գահասնի իր միջազգային ճափանիշներուն։ Օրինակ համար այսօրվա հայկական ճափանիշներով բավական գեղձված գործեր կան եւ թշպախտապար Հայաստանին բավական գեղձ գործեր գելել է մեր մեծերուն եւ մարդիկ կփորձեն խապել, վաճարել ադոնք, բայց նորեն սահմանապակ քիներ են։ Անսինք ծեր գարձիկներուն սիրեներ եւ վիդիսկսիկ ինձի հարցնել, թե ինչու նորեն փնովեցիր։ Գուսամ որ Facebook-ի վրա հարցումին պատասխան տվի Քրիսին, որ ազատ ես BMW-ն քնակնե, բայց միաժամանակ դանդ մեջ արժեքավոր արվեստի կուրս ունեցիր։ Նույնը գամար այսօր հայերս մենք ամերիկայի մեջ գիտեք American Dream, ամեման դում պետք է քննեք եւ դեսակ ինչպես դուներու արժեքները կբարձրանան։ Եվ Թրամփ ունիք, բայց Բարդկը, քանի որ աս երկիրը կստեղծեց ես այդ Բարդկի իրավիճակը, որ այդ փնագարանը քննեք 1.5 միլիոնի, 700 000-ի, 900 000-ի, 3 միլիոնի։ Օրինակ համար եթե մենք մշակութասեր ժողովուրդը լայնք, նույն այդ բարդկի մեջը գավելցնեինք 100 000 դոլար եւ հայ ստեղծագործողին գվճարեինք 5000-ը, 10000-ը, 20000-ը, որ իր գործերը մեր բնագարաններում մեջը բահեինք եւ հայկական մշակույթը կամ հայ ստեղծագործողին բարձրացնեինք։ Քանի ինչպես որ մեր ասկի ամենամեծ բանաստեղծը ասած է՝ բարձրացիր եւ բարձրացուր, Վահան Տեկյանի խոսքերն են։ Փարի Լուիս Ցերգարդիկը։ Փարի Լուիս Ցերգարդիկը։ Փարի Լուիս, հարգելի Ստեփան։ Բարև, ինչպե՞ս եք։ Ես մի առաջարկություն ունեմ։ Ասացեք։ Ուրեմն քո հեղինակությունը հաջորդի մոտ կբարձրանա, եթե դու այդ 101 այդ գրած գիրքը հալևս չվաճառես։ Որովհետև աչքնես անում հայրից թուպետ բարով, դու անուշադիր ես, ճիշտ է։ Շնորհակալություն Ցերգարդիկն է, չեմ ուզել ձեզ երդվիջել, բայց իմա իրավունքս է, որ ասեմ, որ հայերը աբուշ են, այսինքն անուշադիր են։ Բոլոր ազգերի
մոտ վատ բան ես ասում հայրի համար։ Ամեն ներողություն, ներողություն, այդ օդար ասկերը եւ որ քիրքը գարտան, գիմանամ որ հայերը իսկապես աբուշ են, քանի որ իրենց լեզուն ստուպիդ են։ Այո։ Ել մեջ չեն գարտա։ Եղավ։ Սիրելի, նայեցեք, Լենին բաբիկը մերավ, այդ Հայաստանի մտածելակերպը գոյություն ունի։ Ազատ իրավիճակ է։ Այսօր Ամերիկայի մեջ լեզուն քիրքեր գա։ Այո, շնորհակալություն սիրելիս։ Համացանք չեն։ Նայեցեք, արդեն 101 բաժաները մեկ այդ մերսին է, աբուշի մեկը բիդե լաս, որ մերսի փարը օգտագործես։ Իմ բայկարս, այդ բայկարն է, որ հայերեն լեզուն մաքուր ներգայացնենք։ Այսօր ամբողջ ժողովուրդը չի գնար հայերեն մաքուր խոսիլ, բայց Հայաստանի pedagogan ճապանիշով մաքուր պետք է լա։ Քանի որ սիրելիներ, մեկ անգամ եւս ցեզի եսեմ, Ադրբեջանցին սահման գանցնի, չանցնի, հայ զինվոր կսպաննի, հայ զինվորը ադրբեջանցի կսպաննի, այդ երգիրը պիտի մնա։ Բայց եթե երգիրը պիտի քանթվի, ներսեն մշակույթը պիտի քանթվի, այսինքն առաջինը լեզուն։ Եվ որ 10 տարի հետո հայ եւ դասարտը չի գնա բարյուսեվակ կարդալ, քանի որ բարյուսեվակը երբեք չի օգտագործած, ասոցացվել ենք այդ ժամանակ արդեն քեզի արմադախիլ գնենք մշակույթիդ, քու լեզուիդ, որ երկրակունթի ամենակարևոր լեզուները մեկն է, եւ օրս օրին մենք ենք քանթողը այդ լեզուն։ Ուրեմն իմ գադարած այս կորձը նույն բադերազմի ճագադի գրնաս մեկ բզդիկ 9 մմ-նոց փամփուշ օգտագործել, կամ գրնաս այդ ամենա հսկա ատոմական ռումբը զավնել։ Եթե կգարձեք, որ հայերուն աբուշ անվանակոչելով ատոմական ռումբն եմ օգտագործում, ուրեմն շիտակ եմ գադարում։ Ուրեմն մի նեղվիք սիրելիներ։ Եթե վերադառնանք մեր նյութին, նայեցեք, լուրջ բաներու մասին գխոսին, բայց մարդիկ դերատ աբուշ կամ ստուպիդ բարի վրա գետրուածած է։ Այսօր Ամերիկայի տարածքին մարդիկ ստեղծագործում են դարբեր իրավիճակներով եւ դարբեր, նույնիսկ օինագի համար Ամերիկայի նախագահին, այսօրվա նախագահին ասում են աբուշի մեգնե, he's a stupid. President Trump is a stupid guy. Օինագի համար, չէ՞։ Եթե ասիկա ես Երևանի մեջ ասեմ, Սերժ Սարկիսյանը աբուշի մեգնե, վարիգանական ածովետական բնաձելագերբո բիդիքան բռնապրնեն եւ չեմ գրել ինչն են։ Բայց աս երկրի մեջ, որ ապրում եք դուք, որ իրավունք ունի կարդայդվելու, մի գարձեք, որ թե Լենին բաբիկը ողջ է, կամ Ստալին բաբիկը։ Ուրեմն նայեցեք, պետք է քիչ մը ավելի ուղեղնիս ընթլայնի եւ արդեն սկսենք աշխատելու, քան թե ճապանիշները քարագուսի դուփերու մեջ մենք մեզի բահենք եւ գարձենք, որ ադե ճշմարտությունը աշխարհն անցիր, հայ ժողովրդի նման խելացի ազգ չկա։ Օինակե համար նոր Հայաստանին, գիտեք, ես դարիներով այս ստեղծագործողներու ուսումնասիրությունները կգադարեմ եւ քիրքերս գիտեք։ Հայաստանին շատ քեղեցիկ դեսահոլովակ մը ստեղծված է, որտեղ կներգայացնի Ալեք Մանուկյանի ստեղծագործությունը, Դամադյանի ստեղծագործությունը, Լուտեր Սիմջանի ստեղծագործությունը, եւ Գուկա Էմիկ Ավակյանի ստեղծագործության, որ սխալ նկար դրած են այդտեղ։ Սխալ դերեկություն է, մակուրայնով ինֆորմացիոն է սխալ։ Հիմա եթե ես իբր անհատ, որ գիտեմ, որ սխալ է, պետք է պերանս կոցեմ եւ չխոսեմ ադոր մասին, քանի որ միսները շատ լավ է, Միչայլոց Միգոյանն է գա, վերջում ամեն ամերիկայեն են երկու օքի միան Հայաստանին գա, իհարկե Հայաստանին ա չէ, սովետական միության ժամանակին։ Հիմա եթե ես անդրադառնամ եւ իհարկե պատրաստողներուն արդեն նամակ ուղարկեցի ընկերոջ միջոցով եւ իմացան, որ սխալ են գադարած, հիմա ադոր մասին խոսիմ, շիտակ է կամ սխալ է, թողնեմ ամբողջ աշխարհ իմանա, որ սխալ դերեկություն տրված է, այսինքն այդ օդարը, որ գիտե, որ Էմիկ Ավակյանը ադիգա չէ հրած, քան ուրիշ մեկը հրած է։ Օրինակ եմ արած ստեղծագործողներում ճապանիշների մեջ Լուտեր Սիմջանը, որ բանկոմատը ստեղծած է։ Գիտեք, այդ ծեր թուղթերը եր պլաստիկը գտնեք, մեկ նայեցեք, ես արդեն մորցա բանկոմատի մեջը,
Մարդու մը նկար մը գա, որ գոգտակորձվի Հայաստանի մեջը, որ ինքն է Լուտեր Սիմջանի իբրտի, բայց այդ մարդը անգլիացի գիտնական մնե, որ 4 թիվերը իրականչուր բանկոմատի որ գերտակ պետք է 4 հատ թիվ խփեք, որ իրավունքը ստանաք, որ Թրամփ քաշել կամ Թրամփ զդեղել ադեր չէ, նրա հեղինակն է։ Բայց Հայաստանի մեջը այդ անգլիացի հայտնի անունով ասկանունով մարդու նկարն են օգտագործում իբր Լուտեր Սիմջան։ Սա անուշադրություն է մեկ, երկրորդ պետք է խոսվի կամ չխոսվի այսօր մասին։ Չէ, լրացեք, օդարները չգիտնան, որ մենք հիմար ենք, աբուշ ենք։ Տարբեր բաներ են հիմարությունը եւ աբուշությունը։ Իսկ ստուպիդ բարը ցեզի այդ շղանությունը գոտա։ Ես ցեներ, ես չեմ փորձում այդ Հայաստանի հանրապետության խելացի հայ անձը լինեմ։ Ես Ստեփան Պարտամյանն եմ։ Հայաստանի մեջ կոգնեն, չեն օգներ, գստերձակորձեն, սխալ գնեն, շիտակ գնեն, ես իմ կորձս կնեմ։ Ուրեմն իմ հեղինակությունս ոչ կբաքսի, ոչ կելե քիդագից մարդու համար։ Եվ որ ես այդ Armenians հայրում եք օրինակ, որ հայերը աբուշ են, 101 reasons Armenians are stupid։ Իսկ անքիդա, քանի որ այդ քիդագից մարդը ազատության հարցը գիտե ինչ ասել է։ Բայց անքիդագից մարդու համար ազատությունը աղետ մնե։ Նայեցեք, անքիդագից եք, եւ որ գարտում եք ասում եք, ասի հայ ժողովրդին բադիվին հետ կթպնա, հայրում եք օրինակ, որ հայերը ստուպիդ են։ Նայեցեք մաքուր արենով էսի։ Անքիդագից մարդու համար ուրեմն արդեն թշբախտություն է, աղետ է։ Փարի լույս, ծեր գարձիկը։ Բարի լույս, Ստեփան։ Բարև, ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Միշտ լավ։ Խնդրեմ։ Ձեր գարձիկը առաջին հարցումի մասին, ոչ թե անուշատ։ Առաջին հարցումի մասին չի, այլ ուրիշ հարցում ունեմ։ Քննադատում եք, որ Կոշիկին, Սումգային հազարներով փող են տալիս, իսկ ցազա հիմա բանահել է Սալադ Մաստրի մասին, ինչ կարծիք ունեք։ Սերիոս։ Ազատ եք, ինչ ուզեք նկատարեցեք, քացեք Լուի Վիտանի կորպաննա կննեցեք։ Ինչ ուզեք նկարնակներ, բայց ես ձեր կարծիքս եմ ուզում իմանալ Սալադ Մաստերի մասին, որ դինում են այդքան հազարներ տալիս են, կապտաներ են առնում։ Եթե փաստված է քիրական օրեն, որ օգտագործում է եւ նվաստում է, ուրեմն շիտակ է, չէ՞։ Նվազագույնը ինչ որ պերանիտ մեջ է մտնա, նայեցեք, ինչ որ պերանիտ մեջ է մտնա, որ քեզի գնա հիվանդություններ բաժարեն, փաստված է, ուրեմն ադիկա լավ է։ Իսկ Գոշիկը, բայսակը, որ ցուցադրում ենք, կամ գանայք, որ մեծ միսիկներով, ինձիպես մեծ միսիկներով նեղ հակուսներ են հագնում, որ վճարում են 7000, 8000 դոլար, կամ հարսանիքի շորերը օրինակ համար 15-20, 30000, ադիգա շրայլության աբուշությունն է։ Իսկ համաձայն եմ։ Իսկ Սալադ Մաստերը, եթե կարող եք փաստել, որ սխալ է, ուրեմն աբուշություն է, բայց փաստված չէ, որ սխալ է, չէ՞։ Այսօր շատ լավ գիտեք, որ արժան դեսագի աբրակներ գվաճարվին, որը երկաթ բղին սփանեց եր վնաս կուտա։ Նույնը կնմանի, եւ որ մարդիկ կերտան ջաշ ուտելու ամեն դեսագի ջա, հարսանիքներուն օրինակի համար, չէ՞, ամեն դեսագի ջաշ կտրվի, ինչու, քանի հայը տրամ ունի եւ գրնա 20 դեսագի աղցաններ եւ 20 դեսագի դարբեր ջաշեր, խորոված են, միս են, հավ են, ամեն ինչ են։ Բայց քիտությունը փաստած է, որ ադամինը կոկովը եթե ստամոքսիդ մեջ մտնա, համաշխարհային երրորդ պատերազմը գլա ստամոքսիդ մեջը, հետո կսկսենք քաղցկեղ, հետո կսկսենք այլ ուրիշ հիվանդություններ ունենալ։ Ուրեմն ուշադիր պետք է առնել։ Եղավ։ Շնորհակալ եմ։ Փարի լույս։ Ուրեմն Լուի Վիտանին, Գոշիկին, որ 8000 դոլար գվճարեք, իշություն է։ Իսկ կարող եք վճարել, վճարեցեք, բայց միաժամանակ քացեք մի գդավի հայ ստեղծագործողները մեգուն, ասեք, որ ահա վասիկ 8000 դոլար մենք քաչալերում ենք քեզի։ Իսկ ամենա դքետ օրեն Լուի Վիտանի Գոշիկին եթեվը մի անթե գարմիր քույն կամ մեկ հատ 8000, 5000, 3000, 2000, ինչ որ են եքինը, բայց հայ ստեղծագործողը մի քանի քույներով այդ գերբասին վրա գզեդեղե մշակույթային դվյալը, թերևս պետք է ավելի շատ վճարեք ադոնց։ Արևելական ծանոթությունների ամիջապես իդ Փարի լույս։
Meridian Production-ը ներկայացնում է. Հանդիսատեսի բազմաթիվ խնդրանքներով կիրակի հունիսի 18-ին աշխարհահռչակ Dolby թատրոնում տեղի կունենա Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Սիրում եմ քեզ, մռասես։ Կենթանի լեգենդը իր երկրպագուներին կներկայանա բոլորովին նոր My Way խորագիրը գրող ծրագրով, ուր երգչի ամենասիրված երգերի հետ մեկտեղ առաջին անգամ կհնչեն մի շարք նոր երգեր։ Նախադեպը ճանաչող այս համերգը կընթանա հանրաճանաչ երաժիշտների Կենթանի նվագակցությամբ, ինչպես նաև սիմֆոնիկ նվագախմբի ուղեկցությամբ եւ իհարկե սիրված հյուր կատարողների մասնակցությամբ։ Բաց չթողնեք տարվա ամենաբացառիկ ու լայնածավալ մշակութային իրադարձությունը հունիսի 18-ին Dolby համերգասրահում Հարութ Փամբուկչյան My Way. Սիրում եի հոգուս վրա վերկթուցի, սիրում եմ քեզ։ Այս տարի Glendale-ի դպրոցների միացյալ խորհրդի եւ Glendale College-ի շրջանները բաժանվել են ընտրատարածքների։ Glendale-ի հայդատի հանձնախումբը կոչ է անում ընտրել Glendale-ի դպրոցների միացյալ կրթական կազմի համար ընտրատարածք B՝ Greg Krikorian, ընտրատարածք C՝ Արմինե Ղարպետյան, ընտրատարածք D՝ Շանթ Սահակյան, Glendale College-ի հոգեբարձուների կազմի համար ընտրատարածք 2՝ Ann Ransford, ընտրատարածք 3՝ Արմինե Հակոբյան, ընտրատարածք 4՝ Իվետ Վարդանյան Դեյվիս։ Հավելյալ տեղեկությունների կամ օգնության համար զանգահարեք։ Բացառիկ իրադարձություն։ 100 տարվա լռությունը խախտած թուրք գրողի հրապարակավ ներողությունը ողջ հայ ժողովրդից հոգիս ձեզմով կխայտա։ Պաստագրական դրամա ըստ թուրք գրողի խոստովանանքի, ի հատուցում նահատակված մեր պապերի հիշատակի, բաց մի թող առիթը անձամբ ներկա գտնվելու մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Gauchos Village, ավանդական բրազիլական steakhouse Glendale-ի կենտրոնում։ Gauchos Steakhouse-ի ճաշացանկն առանձնանում է էկզոտիկ համերի ու բույրերի անզուգական համադրությամբ։ Համեցեք եւ ճաշակեք ախորժալի նախուտեստների, թարմ աղցանների եւ տաք ճաշատեսակների բոլորովին նոր ու լրացված տեսականի։ Փորձեք ներփոհան պիկանյան ու անմահական խորովածի այլ տեսակները։ Եվ իհարկե չմոռանաք անտեսել ամենասիրված բրազիլական ըմպելիքը՝ caipirinha։ Դե իսկ կրկոտ սամբայի ռիթմերն ու գեղեցկուհի բարուհիները ձեր երեկոն պարզապես անմոռանալի կդարձնեն։ Բացահայտեք բրազիլական խոհանոցի լավագույն նավանդույթները Gauchos Village-ում։ Ուրեմն սերներ, այս շաբաթավերջ բավական մշակութային ծերնակներ կան։ Այստեղ ուզեմ իշեցնել, այսպես որ վերջին ծանոցում, նախավերջին ծանոցումը որ տեսակ, Քեմալ Յալչինի հայկականացված քիրքի թատերական ներկայացումն է։ Միաժամանակ, ինչպես որ գիտեք, ես ցեզիեսի, որ այս գիրագի ես պիտեվտան Pasadena Ambassador Auditorium ու դեր Գրեգ Հոշարյանի գոմի ղեկավարված այդ սիմֆոնիկ նվագախումբի սպիրկի ցայներ հասկացողությունը երաժշտական ադիգաբիդ են ընտրեմ։ Եվ հարցը ասիկա է, նայեցեք, 5 միլիոն բնակչություն, որում մեջ այդ երկու սրահները միայն թե ընդգրկե 2000 հոգի, 3000 հոգի ասենք, քանի շարքովա տուրսը պիտի գնան։ Ահա վասիկ դարբերությունը այդ ասկին, որ մշակույթասեր ասկ է, եւ այդ ասկին, որ ըստամոքսասեր ասկ է։ Օրինակի համար հայերը մեծ քանակով ներկա պետք է լինան աս երկու ցերնարգի կամ 3 ցերնարգի կամ 5 ցերնարգի։ Օրինակ նայեցեք, վաղը Ուրբաթ Երեգոյան Գլենդելի Արմինա Ծրայի մեջ դերի գունենա Վասկե Մատյանի ցուցանտեսը։ Մի նույնիսկ ես մայլ անտին, ես մուղոն անտին, այլ ուրիշ ցուցանտես մգա։ Բարեկորձականը գնա գոր Գլենդելի Մերլենդի վրա, ժամը 7:09։ Հոդա գնա մարդ երթալ, հոսա գնա, Գլենդելի միան թե 80,000 հոգի ունի։ Բայց չեզիկը վստահեցնեմ, երկու դեղևնա 50-ն 100 հոգի պիտի ունենան։ Քանի որ մենք իբր ազգ մշակույթասեր ազգ չենք, մենք ավելոտ բակաս խոսող ազգ ենք մեր մշակույթի մասին։ Գիտեք ինչ ունեցե։ Ուրեմն քիչ աչվատ դարագարձություն թողչելա նորեն։ Եվ որ 2 միլիոն դոլարնոց փնագարան կգնես, եւ որ 5 միլիոն դոլարնոց հարգապաշին կգնես, եւ որ 1 միլիոն դոլարնոց կամ 1.2 միլիոն դոլար, քանի ատկիա բակասը չի գա այլևս այներ։
մտածեցեք, արդյոք ձեր դան մեջը անգույն մը քրատարան գոյություն ունի հայկական քիրքերով, արդյոք ձեր դան մեջը բադին վրան գոյություն ունի հայ ստեղծագործողի մը կորձը, որ դրան վճարացեք, իսկական ոչ թե խապածեք, ասիկա ինչու 1000 գարժի, ասիկա 800 դամ քեզի, 500 դամ քեզի, ար քնակը պավե, բայց եթե որ դունին արժեքը 1 միլիոն դոլար է, եւ որ 50 հոգի կսկսին գրիվն էլ այդ դունին համար, ապեր ես պատրաստ եմ 1.2 միլիոն քեշ վճարեմ, դեսակ ուր է ասկիմը չափանիշները, արդյոք ուշիմ ենք կամ աբուշենք։ Իհարկե հաջորդ քիրքերը պիտի կան ասպաները մեջ չպիտան, ասս մեկը առաջին քիրքը լեզուն է, քանի ամենակարևորն է։ Գարձեմ չեք ուզեք, որ խոսիլ, քանի նեղված եք ինձ մեր, որ ես ասում եմ, որ 101 օրինակ կա, որ հայերը աբուշեն։ Իհարկե ըստ իմ փորձառությանը սեներ, ահավասի 25 տարի է բաստարի վրա եմ, եւ դուք շատ լավ գիտեք, նրանք ովքեր համացան չէին սկիզբը, այսօր համացան են, անոնք ովքեր համացան չեն իմ այս քիրքով, նրանք համացան միդելան հետո, բայց անոնք որ համացան են, խնդրեմ thearmenian.com կացեք եւ ապահովեցեք ձեր քիրքերը, եւ իրական ճուր քիրքի մեջը կամ գնաք ձեր նյութականը օժանդակությունը գրել knowledge tracking PO box 287 Glendale California 91209 հասցեին, եւ ես այդ քիրքը որ ցեզի գրեմ մեջը գկրեմ անգլերենով, քանի որ հայերենով չի հասկանաք, you are not a reason, դուք պատճառ չեք, ինչու ուղեղ օգտագործեցիք, Ստեփանին դրամ գրեցիք, քիրքը ստացաք, Ստեփանը այդ դրամը արավ եւ իր հաջորդ շրջաբույդը պիտի գադարե, եւ այդ ուրախ լուրը Geno Live այդ վավերակրական շարժաբատկերը, նայեցեք մոտ 50,000 դոլար պետքություն գա, որ այդ վավերակրական շարժաբատկերը պատրաստեմ, Թուրքիա մեկնիլ գա, Թուրքերու հետ հարձակվածություններ գադարել գա, եւ այլ ուրիշ մարդոց վարձել, մինակս պիտի չնեմ, մարդը վարձեն, որ երաշտություն կրեն, մարդոց վարձեն, որ համատրեն, եւ այս բոլորը կոկովի տնելով մշակույթ ստեղծենք, որում մեջը հբարդությամբ կանտրադառնանք մեր ասկի նբաստը մարդկության, եւ ոչ թե մարդկության մեջ այս վերջին 100 տարիներուն սեներ 100-ը ավելի ցեղասպանություններ եղած են, մերինը այս առաջին 21-րդ տարուն չէ, 20-րդ տարու առաջինն էր, ատկեդո այդպես ցեղասպանություն եղած են, որ այսօր այդ երեխան գաբրիտեր, որ իրեն թեմ բռնապարություն գադարված է, եւ այսպես իջ շարնագե երկրակունտը, եկեք ուրիշ ցեվով մոդենանք, այո մեզի փորձեցին վերացնել, բայց մենք յետ եկանք, եւ մարդկության, եթե չեք հասկանալ մարդկություն բառը ինչ է, քանի որ հայերեն չեք գիտեր, humanity, humanity, humane, գիտեք, վաղմի սոր Հայաստանի մեջ ասպարը գլա ավելի լոգիկա օգտագործելու կամ ավելի լոգիկա use անելու համար, ուրեմն սեներ մի չղայնանակ, եւ որ Ստեփան Պարտամյանը ցեզի գքննաթադե անինչ որ ինքը ականադես գլա, այսօր հարսանիք չի գա, որ 50,000 դոլարին բագաս չի ծախսվիր, բացի եթե մարդը ուշիմ է եւ սահմանապակ գումարներով գգադարի, բայց աբուշները մեծ մեծ գումարներ են ծախսում, եւ հետո ասում են, որ ծախսեցին, եւ ինչպես որ գիտեք, ես ցեզի հիմա կվնես եմ, այդ հարսը, որ իր հարսանիքին գնտունի, որ դղամարդիկ իր վրան Թրամփ թափեն, ինքը պետք է անդրադառնա, որ ինքը դեսեմացնում է հայ գնգագերբարը, նեսեմացնում է հայուհի իրավունքը, որ հբարդությամբ ներգայանա աշխարհին, այլ գտարնա այդ բոլոր բաները, որ դուք չեք պահանջում հայ աղջիկեն լինել, քանի որ դուք ազատ չեք, պետք է անպայման մաքուր լինա, կորցածված չլինա, հարսանիքին օրը ջերմակ պիտակնի, քանի որ իր գույսությունն է, եւ գիշեք անցած շաբաթ գույսության մասին խոսի, այսօր գայքեշներով շատ քեղեցիկ հոտված մը գա գարմիր խնձորի մասին, անգլերենով փածադրում են, որ ինչպես Հայաստանի մեջ թեր խնամիները ուզում են սավանի վրայի գարմիր արյունը տեսնեն, բադիգա աշխարը գարտագոր
ստուպիտ չէ։ Եվ Ստեփան Պարտամյանին կրած 101 օրինակները, որոնց մեջ է գտնկրգե մերսին, որոնց մեջ է գտնկրգե ինտոնացիան, ադապտացիան եւ ասոնք ատիգա ամոթե, խելքի աշեցեք ասած հայ աշուրը, հայ սիրահարը եւ ոչ եղավ սիրեներ։ Ինչ որ է, հանդիպեցեք Արմիեն Արց պատկերասրա, վայելեցեք Վասկե Մատյանի ստեղծագործությունները ուրբաթ ժամը 8-ին, շաբաթ ժամը 5-ին։ Իսկ ես ցեզի մաղթում եմ ազատ մտածելագերբի Փարի Լուիսե։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիսե։